Ողջույն բարեկամներ, Ամերիկայի ձայնի բարելույսի թողարկումն է եթերում, իսկ ձեզ ողջունում է Ինեսա Մխիթարյանը։ Մեծ հանրահանգների նախագահը հայտնի է իր մեծ հարստությամբ և ոսկյա իրերի հանդեպ սիրով։ Այդ իսկ պատճառով, երբ Սպիտակ տունը թանգարանին խնդրել է ժամանակավորապես իրենց տրամադրել Վան Գոգի նկարը, նրանք դրա փոխարեն ոսկյա զուգարանակոնք են առաջարկել։ ԱՄՆ-ի Սպիտակ տունը վերջերս դիմել էր Նյու Յորքի Գուգենհեյմ թանգարանին, խնդրելով ժամանակավորապես տրամադրել Վան Գոգի «Ձնապատ բնապատկեր» կոչվող նկարը այնտեղ ցուցադրելու նպատակով։ Թանգարանը մերժել էր այս դիմումը, սակայն նրա ղեկավար Նենսի Սպեկտորը մեկ այլ ստեղծագործություն էր առաջարկել՝ 18 կարատ ոսկուց պատրաստված զուգարանակոնքը։ Ամերիկա կոչվող զուգարանակոնքը ժամանակավորապես տեղադրված է եղել թանգարանի հասարակական զուգարաններից մեկում, և այն ծաղրել է նախագահի չափազանց մեծ հարստությունը։ Թանգարանի ղեկավարը իր նամակում Սպիտակ տանը հայտնել էր, որ զուգարանակոնքի հեղինակ Մաուրիցիո Քոթելլան որոշակի վճարի դիմաց այն կարող է երկարաժամկետ օգտագործման տրամադրել նախագահին և տիկնոջը։ Դե ինչ թերևս Միացյալ Նահանգներում չեն կաշկանդվում մերժել կամ քննադատել երկրի ղեկավարին։ Չնայած նախագահին քննադատելու համար որոշ լրատվամիջոցներ վերջինիս կողմից ստացել են fake news պիտակը։ Կեղծ կամ անարժանահավատ տեղեկատվությունը արտահայտությունը լայն կիրառություն ստացավ ԱՄՆ 2016 թվականի նախագահական ընտրությունների նախընտրական շրջանում, մասնավորապես թեկնածու, իսկ այնուհետև արդեն նախագահ Թրամփի կողմից։ Իր առաջին մամուլահասույլիսի ժամանակ Թրամփը հրաժարվեց պատասխանել CNN հեռուստաընկերության լրագրողի տված հարցին, անվանելով հանրահայտ հեռուստաընկերության լրատվությունը fake news, այն է կեղծ կամ անարժանահավատ լրատվություն։ Լեզվաբանների պնդմամբ Թրամփը նոր բառեր չի հայտնաբերում, այլ պարզապես համընդհանուր կիրառության մեջ է դնում արդեն գոյություն ունեցող բառերն ու արտահայտությունները, այնուհետև օգտագործելով դրանք որպես սպիտակ կազմակերպություններին կամ անձանց սպիտակավորելու նպատակով։ Լեզվաբան Ջենիֆեր Սկլաֆանիի կարծիքով Թրամփը հազվադեպ է նոր բառեր հորինում, որոնց թվին է իհարկե պատկանում կոֆեֆեն, իսկ նրա սահմանափակ բառապաշարում օգտագործվող բառերը հիշվում են, քանի որ նա դրանք հաճախակի է օգտագործում։ Ըստ Քոլինս բառարանի 2016 թվականի ամենահաճախ օգտագործվող բառը Brexit-ն էր, որը որոշում էր Եվրամիության կազմից Մեծ Բրիտանիայի դուրս գալը։ Օքսֆորդ բառարանը հրատարակել է նաև 2016-ի մեկ այլ կարևոր post-truth արտահայտությունը, որը բնորոշում է նոր հազարամյակը, որտեղ զգացմունքներն ավելի մեծ դեր ունեն, քան ճշմարտությունը։ Այսօրվա համար նախատեսել էինք այսքանը, հիշեցնեմ, որ Ամերիկայի ձայնի հաղորդումները կարող եք դիտել նաև մեր կայքէջում և Facebook-ի էջում։ Ամենայն բարիք ձեզ, ցտեսություն։